արդեն տևական ժամանակ է, ինչ Աստվածաշնչի աշխարհ առաջ ուսուցիչ Դերեկ Պրինսի գրքերը մեծ հեղինակություն եւ ճանաչում են վայելում հայ ընթերցողների շրջանակներում։ Մենք բազմաթիվ վկայություններ եւ քաջալերանքի խոսքեր ենք ստանում մեր ընթերցողների կողմից։ Քանի որ շատերն են հետարքրված Դերեկի գրքերով, որոշեցի հոլովակների մի շարք պատրաստել, որոնցում հագիշ կներկայացվեն Դերեկի գրքերն ու դրանց բովանդակությունը։ Այսօր անդրադառնալու եմ մի հրաշալի գրքին, այն կոչվում է Դավթի Տավիղի լարերը։ Խոսքը Աստվածաշնչյան Դավիթ թագավորի մասին է, ով հեղինակել է բազմաթիվ սաղմոսներ, որոնք մեծ օրհնություն են եղել քրիստոնյաներին։ Սաղմոսները երկ աղոթքներ են ուղղված Աստծուն։ Դրանք ներշնչված են Սուրբ Հոգուց և ազատարար ու բուժարար մեծ ազդեցություն են թողնում մարդու վրա։ Այս գրքում Դերեկն առանձնացրել է Դավիթ թագավորի հեղինակած սաղմոսները և հակիրշ մեկնաբանություններ տալիս դրանց վերաբերյալ։ Գիրքը մեծ խթան է մարդու ամենօրյա աստվածապաշտության համար։ Այն շատ թեթև է ընթերցվում, բայց մղիչ մեծ ուժ է աղոթքի և անհատական պաշտամունքի համար։ Գրքում ընթերցողն իր հոգեվիճակին համապատասխան մեկնություններ կգտնի, որոնք բուժիչ ազդեցություն կթողնեն մարդու մտքի, հոգու և ինչու՞ չէ մարմնի վրա։ Յուրաքանչյուր գլխի վերջում ընթերցողը կհանդիպի հավատքի արձագանքը կոչվող հակիրճ աղոթք արձագանքին, որը կզարգացնի մարդու աղոթքի կյանքը։ Մեր ընթերցողներից մեկը, Աշոտը, հետևյալն է գրում գրքի մասին. «Ես դժվարանում էի աղոթքի և ընթերցանության կյանքի մեջ. չգիտեի որտեղից սկսել և որտեղ ավարտել. Երբ կանգնում էի աղոթքի, համրանում էի և բառեր չէի գտնում Աստծուն ասելու»։ Դերեկ Պրինսի «Դավթի Տավիղի լարերը» գիրքը այնքան մեծ ազդեցություն թողեց ինձ վրա, որ վերափոխեց իմ աղոթքի կյանքը։ Գրքում տեղ գտած մեկնաբանություններն օգնեցին ինձ ավելի խորաթափանց հասկանալ Աստվածաշնչի էությունը և դրա պատգամներն ավելի կիրառելի դարձնել իմ կյանքում։ Սիրելի ընթերցողներ, դուք էլ կարող եք վայելել այն, ինչ Աշոտն է վայելել, ընթերցելով այս գիրքը։ Գիրքը հարցրեք Հայաստանի Բուկինիստ գրախանութների ցանցում կամ էլ պատվիրեք առցանց Քո Աստվածաշունչը կամ Your Book Facebook-յան էջերում։ Ձեզ հաճելի ընթերցում եմ մաղթում։